Բարեձեզ, հանրային լրագրության ակումբի մեդիա կենտրոն ծրագրի եւ պատերազմի եւ խաղաղության լուսաբանման ինստիտուտի հայաստանյան գրասենյակի նախաձեռնությամբ այսօր անցկացվում է մամուլի ասուլիս եւ Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Տրայան Հրիսթեայի մասնակցությամբ։ Մենք խոսենք թեման է Հայաստանի ուրեմն Հայաստան-ԵՄ հարաբերությունների ներկա վիճակ եւ ապագա հեռանկարները։ Ինչպես գիտեք, Հայաստան-ԵՄ հարաբերությունները որոշակի անորոշության փուլ մտան, երբ Հայաստանը ընտրեց Եվրասիական տնտեսական միությանը միանալու ուղին։ Հիմա մենք փորձենք հասկանալ ինչ ունենք հիմա եւ մեզ ինչ է սպասում Հայաստան-ԵՄ հարաբերությունների կոնտեքստում ապագայում։ Այս առումով այս խոսք փոխանցեմ պարոն դեսպանին, ունի այսպես ասած մուտքի խոսք, որից հետո կանցնենք արդեն հարց ու պատասխանի ռեժիմին։ Շնորհակալություն։ Contrem Baron Despan. Okay, it works. It works. Thank you very much, ladies and gentlemen. It was really a pleasure to accept that invitation from the Media Center. And I would really like to take the opportunity to thank you for your cooperation and interest in presenting the EU-Armenia relations throughout the year. It was an excellent exercise, and I remember quite well the previous meetings that we had at the media, at the European Center that we used to have here. As the year comes to an end, I thought that it would be useful to present some topical points about our bilateral relations. Starting with the Vilnius summit last year, but also during the year 2014. During the Eastern Partnership Summit in Vilnius last year, as a result of the summit, together with the Armenian partners, we agreed a package of documents that were adopted during the summit. First and foremost, it's about the summit declaration, a document of 27 pages or 34 pages, depending on the format that you are reading, Word or PDF. Գագաթնաժողովի երճակագիրն էր առաջինը, որը 27 էջ է Word տարբերակով, 34 PDF, կախված որ ձևաչափով կընթերցես, whereby in two parts what was achieved during the Eastern Partnership and what would be the Eastern Partnership roadmap for the next period was clearly indicated, particularly from the sectoral point of view. Հստակորեն ներկայացված էին հատկապես ըստ ոլորտների ներկայացված էին արևելյան գործընկերության նախկին ձեռքբերումները եւ ապագայի ուղին եւ ընթացքը. Secondly, together with our Armenian partners, we also agreed that the negotiations of the association agreement have been finalized, but the agreement could not be initialed because of Armenia's new sovereign decision in joining a new integration format. At that time Customs Union, presently Eurasian Economic Union, to be as of 1st of January 2015. Երկրորդը, թեպետ Հայաստանի հետ ասոցիացիան համաձայնագիր բանակցությունները ավարտված էին, մենք այդ ժամանակ պայմանավորվեցինք, որ հնարավոր չէ ասոցիացիան համաձայնագիրը նախաստավագրել, քանի որ Հայաստանը արդեն որոշում էր կայացրել միանալու ինտեգրման նոր ձևաչափի, որ այն ժամանակ մաքսային միություն էր կոչվում, հիմա Եվրասիական տնտեսական միություն, որը կսկսեր կամ նախատեսվում էր, որ կսկսեր գործել 2015 թվականի հունվարի 1-ից. Thirdly, we agree with the Armenian partners to continue to provide support at their request in the promotion of the democratization agenda, the human rights, building the rule of law, fight against corruption, and pushing the issue of the reforms, assistance for promotion of the reforms in the country. Երկրորդը, պայմանավորվեցինք, որ հայ գործընկերների դիմումի հիման վրա մենք շարունակելու ենք օժանդակություն ցուցաբերել երկրում ժողովրդավարացման, բարեփոխումներին, մարդու իրավունքների պաշտպանության, իրավունքի կերակայության, կոռուպցիայի դեմ պայքարի ոլորտներում առկա ընդունված օրակարգերի իրականացման բարեփոխումներին.
And also fully observing these new commitments by the Armenian authorities that are assumed in the new integration format to revise the bilateral framework, legal framework of our bilateral relations, taking into account what we negotiated in the association agreement package, and also into the future to upgrade the EU-Armenia action plan. Ուրին հայգելով հայ գործընկերների կայացրած որոշումը ինտեգրման նոր ձևաչափի շրջանակներում որոշեցինք նաև վերանայել Եվրամիություն Հայաստան գործողությունների համատեղ ծրագիրը եւ անդրադառնալ փաստաթղթերի նոր փաթեթին. So mainly these objectives that have been established by the decision adopted at the Eastern Partnership Vilnius Summit were exactly our objectives for the year 2014. 2014-ի ընթացքում մեր նպատակները եղել են հենց այս նպատակները, որոնք համաձայնեցվել էին Վիլնյուսյան գագաթնաժողովի ընթացքում. So I would like to underline here that the European Union is ready to continue the negotiations in order to achieve a new legal basis that will define the bilateral relations into the future, keeping in mind and fully observing Armenia's new commitments assumed as of September 3rd. Սակայն ընդգծել, որ Եվրամիությունը պատրաստ է Հայաստանի հետ քննարկումներ իրականացնել իրավական նոր փաստաթղթային եւ կարգավորման բազայի ձևավորման ուղղությամբ, լիովին հաշվի առնելով եւ հարգելով սեպտեմբերի 3-ից ի վեր ստանձնված նոր հանրությունները. We will continue to encourage our Armenian partners to participate in the framework of the Eastern Partnership in all its platforms, bilateral or multilateral, and to participate to all the Eastern Partnership events. Մենք շարունակենք լիովին քաջալերել մեր հայ գործընկերներին, որպեսզի մասնակցեն արևելյան գործընկերության բոլոր ձևաչափերին, երկկողմ եւ բազմակողմ հարթակներին եւ մասնակցել արևելյան գործընկերության բոլոր միջոցառումներին. And as I said, we already are together with our Armenian partners cooperating in promoting the reforms in those areas that have been agreed to continue in Vilnius, namely the good governance, human rights, fight against corruption, reform of the judiciary, implementation of the mobility partnership, of the visa facilitation agreements in force with the European Union. Նաև ընդգծում Եվրամիությունը պատրաստ է շարունակել համագործակցել Հայաստանի հետ համաձայնեցված բարեփոխումների ոլորտներում, որոնք են մասնավորապես լավ կառավարումը, մարդու իրավունքները, կոռուպցիայի դեմ պայքարը, դատաիրավական համակարգի բարեփոխումները, շարժունակության գործընկերության իրականացումը, վիզաների յուրացման եւ հետընդունման համաձայնագրերը, որոնք կնքված են եւ գործում են Եվրամիության եւ Հայաստանի միջեւ. So in order to proceed with the legal part of our dialogue, we really have to identify what are those areas of common interest that will have to be reflected in the new legal framework. Երկխոսությունը կարգավորող իրավական նոր դաշտը ձևակերպելիս պետք է փոխադարձաբար եւ երկուստեք համաձայնեցնենք մեր երկխոսության կարևոր նոր ոլորտները, որոնք արտացոլվում են այդ իրավական դաշտի մեջ. As soon as Armenia finalized the negotiation and of the accession to the Eurasian Union and signed the agreement on November 4th, together with our Armenian partners, we launched in Brussels a joint reflection, the so-called scoping exercise. Հենց Հայաստանը ավարտեց բանակցությունները Եվրասիական տնտեսական միության շրջանակներում եւ ձևավորեց պայմանավորվածություններ, մենք նոյեմբերի 4-ին Բրյուսելում մեր գործընկերների հետ միասին սկսեցինք համագործակցության շրջանակի ուսումնասիրության քննարկումները. In order to figure out and to identify those areas that do not contradict Armenian EU's commitments that have to be reflected in the new bilateral legal framework. Ուսի բազենք եւ որոշենք այն ոլորտները, որոնք չեն հակասում Հայաստանի ստանձնած նոր հանձնառություններին, որպեսզի դրանք արտացոլվեն փոխադարձ իրավական շրջանակի նոր տարբերակի մեջ. And what it is important to add is that both sides agreed during this initial start of the scoping exercise that we should safeguard what we managed to achieve and to negotiate in the former association agreement package. Երկու կողմերը այս փոխադարձ ուսումնասիրություն քննարկումների շրջանակում պայմանավորվեցին, որ փորձելու են պահպանել, ապահովել այն, ինչ բանակցված, համաձայնեցված, բայց ձևակերպված չէր նոր ասոցիացիան համաձայնագրի փաթեթի տեսքով. Also to use it what we negotiated as we agreed in Vilnius as a kind of point of reference for our future discussions. Պայմանավորվեցին ապագայի քննարկումների համար որպես ելակետ օգտագործել Վիլնյուսում ձեռքբերված պայմանավորվածությունները. The first meeting of this scoping exercise focused mainly on trade and trade-related aspects of our possible
future cooperation. Համատեղ ուսումնասիրություն քննարկումների այս առաջին նիստը նվիրված էր մեր փոխադարձ առևտրին եւ արտաքին առևտրի հետ կապված ապագայում հնարավոր համագործակցության ուղղություններին։ We reviewed, of course, jointly, based on a document submitted by the Armenian side, what could be the minimal scope of our future bilateral relations in that area of trade cooperation. Հայկական կողմի ներկայացրած փաստաթղթի հիման վրա մենք քննարկեցինք արտաքին առևտրի ոլորտում մեր ապագա համագործակցության հնարավոր ուղիները, ոլորտները եւ շրջանակը։ We really like to note with quite good satisfaction the fact that we engage with the Armenian partners in trying to identify as much as concretely as possible the future areas of our trade cooperation. Կողմնակությամբ ուզում ենք հիշատակել, որ հայկական կողմի հետ հնարավորինս աշխատեցինք, որպեսզի առևտրի ոլորտում մեր ապագա համագործակցության ուղիները, ուղղությունները հնարավորինս նախապես որոշվեն, պարզվեն։ The second phase of our scoping exercise took place on December 12th. Ուսումնասիրությունների շրջանակի երկրորդ փուլը տեղի ունեցավ դեկտեմբերի 12-ին։ That was mainly focused on the political but also on justice, freedom, security related parts of our future agreement. Հիմնականում վերաբերում էր մեր ապագա համաձայնագրի քաղաքական, ինչպես նաև արտարադատության, ազատության եւ անվտանգության ոլորտներին առնչվող բաղադրիչներին, but also on certain parts of the sectoral cooperation that could be included into the future instrument. Ինչպես ոլորտային համագործակցության որոշ ուղղություններին, որոնք կարող են ներառվել ապագայի փաստաթղթի մեջ։ I would like to say that this was a kind of a starting point. Ցանկանում ասեմ, որ դա մեկնարկային կետ էր յուրովի։ Because the intensive discussions have to continue. Որովհետև ինտենսիվ քննարկումները դեռ պետք է շարունակվեն։ In order to have a clearer indication on what can be adjusted from the EU offer in view of these new Armenian commitments to the new realities of our future agreement. Հստակ պատկերացում կազմենք այն մասին, թե Եվրամիության առաջարկի մեջ ինչը կարելի է ճշգրտել նոր իրողության պայմաններում մեր միջև կնքվելիք ապակա նոր համաձայնագրում արտացոլվելու համար։ I do hope that the next benchmark in this endeavor will be the future Cooperation Council meeting that is expected to take place in January in Brussels next year. Ուսում եմ, որ այս համագործակցության աշխատանքի հաջորդ թենանիշը կլինի մյուս տարվա հունվարին Բրյուսելում ակնկալվող անցկացվելիք համագործակցության խորհրդի հաջորդ նիստը։ Let me also inform you that on 11th of December in Brussels we also had the sixth round of the human rights dialogue. Ներկայացնեմ ձեզ նաև, որ դեկտեմբերի 11-ին Բրյուսելում անցկացվեց մարդու իրավունքների թեմայով երկխոսության 6-րդ փուլը։ It was an open dialogue that offered the possibility to debate and to discuss in an open and constructive atmosphere the issues of mutual interest in the field of human rights, both bilaterally but also in our relations with international organizations. Բաց քննարկում էր, որը անցավ կառուցողական մթնոլորտում, հնարավորություն ընձեռելով քննարկել երկուստեք հետաքրքրություն ներկայացնող եւ մարդու իրավունքներին առնչվող հիմնախնդիրները, թե մեր երկկողմ հարաբերություններում, թե բազմակողմ միջազգային հարթակներում։ And from that perspective, I would like to mention the cooperation in the areas of the human rights and promoting that cooperation in international forums like United Nations, OEC and Council of Europe. Այս տեսանկյունից ցանկանում եմ նշել, որ մարդու իրավունքների ուղղությամբ համագործակցությունը իրականացվում է ծավալվում է միջազգային կազմակերպությունների շրջանակում, նույնպես մասնավորապես ՄԱԿ-ի, Եվրոպայի խորհրդի եւ ԵԱՀԿ-ի շրջանակներում։ It is a traditional framework whereby both sides have the opportunity to jointly review the developments of the human rights situation, both within the European Union but also in Armenia. Ավանդական հարթակ է, որի շրջանակում երկու կողմերը կարողանում են ուսումնասիրել եւ քննարկել մարդու իրավունքների իրավիճակի վերջին զարգացումները թե Եվրոպական միությունում, թե Հայաստանի Հանրապետությունում։ And that offers us the possibility to focus together with our Armenian partners on areas that are related to the national framework on the protection of the human rights,
Այդ քննարկման շրջանակներում մենք հնարավորություն ունենք հայ գործընկերների հետ միասին քննարկել մարտիրամքների պաշտպանության ազգային հայեցակարգը, the reform of the judiciary, the elections related matters, of course, the electoral framework, դատաիրավական համակարգի բարեփոխումները, ընտրություններին առնչվող խնդիրները, իհարկե, ընտրական համակարգը, issues that were related to the freedom of expression and information, freedom of assembly and association, արտահայտվելու եւ տեղեկատվության ազատություններին առնչվող խնդիրները, հավաքների եւ միավորման ազատություններին առնչվող խնդիրները, the functioning of the civil society, and of course the anti-discrimination policies, քաղաքացիական հասարակության գործունեությունը, խտրականության դեմ պայքարի քաղաքականությունը, fight against torture and freedom of religion and belief. պայքարը դեմ խոշտանգումների եւ կրոնի եւ հավատի ազատությունը։ This is a normal continuation of the dialogue that was established and first took place in 2009. Սա ձևավորված երկխոսության տրամաբանական շարունակությունն է։ Այն ստեղծվել եւ առաջինական տեղի ունեցել 2009 թվականի դեկտեմբերին։ And since then we traditionally held this kind of missions alternatively in Brussels and in Yerevan, mainly in December basically. Այդ ժամանակից ի վեր այս ժողովները պարբերաբար գումարվում են հերթով մեկ անգամ Բրյուսելում, մեկ անգամ Երևանում, հիմնականում դեկտեմբեր ամսին։ You also might know that in the field of concrete assistance there were important developments taking place in 2014. Ես գիտեք նաև որ կոնկրետ աջակցության բնագավառում էլ 2014-ին եղել են կարևոր զարգացումներ։ And I intend to present some data really in order to highlight that the European Union and Armenia are committed to continue their cooperation in areas of mutual interest and based particularly on commonly shared values. Ցանկան ոչ տվյալների ներկայացմամբ ցույց տալ, որ Եվրամիությունը եւ Հայաստանը երկուստեք պատրաստական են շարունակել հարաբերությունները, մասնավորապես առևտրի եւ երկուստեք հետաքրքրություն ներկայացնող այլ ոլորտներում հիմնվելով միասնական արժեքային համակարգի վրա։ According to the latest statistical data offered by the Armenian Statistical Service, the European Union continues to be Armenia's first trade partner, both in terms of exports but also in terms of imports. Հայաստանի վիճակագրական ծառայության տրամադրած վերջին տվյալներով Հայաստանի արտաքին առևտրի մեջ առաջին գործընկերը շարունակում է մնալ Եվրոպական միությունը եւ արտահանման եւ ներմուծման ցուցանիշներով։ It is about 27% of the Armenia's total trade. Հայաստանի ընդհանուր արտաքին առևտրաշրջանառության մոտ 27%-ը բաժին է ընկնում ԵՄ-ին։ Our European Union is also the largest investor in Armenia. Եվրոպական միությունն է նաև խոշորագույն ներդրողը Հայաստանում։ 52% of the investments in the country according to the same statistical data. Նույն վիճակական աղբյուրների համաձայն երկրում կատարված ներդրումների 52%-ը բաժին է ընկնում ԵՄ-ին։ And what it is more importantly, I would say that the European Union is the largest assistant donor. Եվ ավելի կարևորը թերևս աջակցության խոշորագույն արտաքին դոնորը Եվրոպական միությունն է։ Not only in terms of commitments, but actually in terms of deliverables. Ոչ միայն խոստացված գումարների, այլ նաև փաստացի տրամադրված գումարների առումով։ So in November, the European Union and Armenia signed the Memorandum of Understanding for the single support framework for the EU support in Armenia, which established the strategic priorities and objectives for the assistance and cooperation with the country for the year 2014-2017. Նոյեմբերին Եվրոպական հանձնաժողովը եւ Հայաստանը ստորագրեցին Հայաստանին Եվրոպական միության օժանդակության միասնական հայեցակարգի փոխըմբռնման հուշագիրը, որով սահմանվում են 2014-17 թվականների ապագայի համագործակցության ռազմավարական նպատակները եւ առաջնայնությունները։ Private sector development, public administration and reform and support for the reform in justice will be the three main priority sectors that are to be promoted via the mechanism of the direct budget support operations. Բյուջեին ուղղակի օժանդակության գործառնությունների մեխանիզմի միջոցով աջակցություն է ցուցաբերվելու հետևյալ հիմնական առաջնահերթ ոլորտներին՝ մասնավոր հատվածի զարգացում, պետական կառավարում եւ արտարադատություն։ By using different other management instruments, these measures will be complemented by modernization of the public institutions and, of course, support to the civil society.
տարբեր գործիքների կիրառությամբ այս մեխանիզմներին զուգորդվելու են պետական կառույցների արդիականացման օժանդակությունը եւ քաղաքացիական հասարակությանը ցուցաբերվող օժանդակությունը. I will just indicate some areas. I will not go into details. I will be ready to answer should there be any questions to that. But the support will be focused mainly in the support for the human rights protection. Մի քանի ոլորտներ բացիկ կնշեմ եւ մանրամասները պատրաստ կլինեմ տրամադրել հարցերին պատասխանների միջոցով։ Հիմնականում օժանդակություն ցուցաբերվելու է մարդու իրավունքների պաշտպանության ոլորտին։ In the private sector development focus will be on the small and medium-sized enterprise development sector in Armenia. Մասնավոր հատվածի շրջանակում օժանդակությունը կուղղվի Հայաստանում ՊՄԾ ոլորտի զարգացմանը։ The support will start and we will continue longer in terms of support for agriculture and rural development. Sorry, I got distracted by him. Yeah, well, Just repeat the beginning. continue the support in terms of agriculture and rural development. Օժանդակությունը շարունակվելու է գյուղատնտեսությանը եւ գյուղական զարգացմանը։ And specific focus will be given for a balanced development between the regions of Armenia. Ուղղակի օժանդակություն կցուցաբերվի Հայաստանի մարզերի հավասարաչափ զարգացմանը։ Support for implementing infrastructure projects in areas like transport, border points, checkpoints, upgrade, water and waste management are going to continue with the support of the European Union funds, but also with the support of implementation of our different implementing partners. Եվրամիության ֆինանսավորմամբ, ինչպես նաև իրագործման մեջ մեր տարբեր գործընկերների ներգրավման միջոցով շարունակելու ենք օժանդակություն ցուցաբերել ենթակառուցվածքի ծրագրերին, տրանսպորտի ոլորտում, սահմանային անցակետերի կատարելագործմանը, ջրի եւ գոյուղու կառավարման ոլորտներին եւ աղբի կառավարմանը։ We also continue with the assistance in terms of support for border management and migration, mobility partnership and implementation of the visa agreements that are presently in force between the European Union and Armenia. Օժանդակություն են ցուցաբերելու նաև սահմանների կառավարման բարելավմանը եւ միգրացիայի կառավարման բարելավմանը, հաշվի առնելով, որ ներկայումս Եվրամիության եւ Հայաստանի միջև գործում է շարժունակության գործընկերությունը եւ վիզաների թյուրացման մասին համաձայնագրերը։ We will also continue with a sector that is less visible, but it is very much important for the sustainability of other projects that are implemented in the country, namely the good governance in areas of public finance management and public sector transparency. Մեր ոլորտ կա, որ այդքան տեսանելի չէ, սակայն այլ ոլորտների բարեփոխումների հաջողության համար շատ կարևոր է։ Մենք շարունակենք օժանդակել պետական կառավարման ոլորտի բարեփոխումներին, մասնավորապես հանրային ֆինանսների կառավարման եւ պետական հատվածի թափանցիկության բարեփոխումներին։ And last but not least, we will continue with the complementary support for the civil society organizations where the resources will be increased in order to build capacity, but also to enhance their capacity to monitor what we are doing in terms of bilateral cooperation and assistance. Վերջինը շարունակենք օժանդակություն ցուցաբերել քաղաքացիական հասարակությանը, թե նրանց ներուժի զարգացման համար, թե որպեսզի նրանք ավելի լավ կարողանան դիտարկել համագործակցության աջակցության շրջանակներում մեր կողմից իրականացվող աշխատանքները։ I will almost conclude my introductory remarks saying that these are not areas that are picked up from the Joben like I would say magician in the circus show. These are areas that have had their own continuation in our bilateral assistance with Armenia. They were convened in joint discussions with all the interested stakeholders from the government, from the civil society, but also from the international institutions. And that այս ոլորտները պատահաբար չեն ընտրվել կամ հրաշագործի գլխարկի մեջից կրկեսի նման չեն հանվել, սրանք համագործակցության նախկին ծրագրերի եւ քննարկումների նախկին արդյունքների հիման վրա են ընտրվել։ And that they are leading and already build upon the achieved success in this year so far. Հիմնվում են այս տարիների ընթացքում արդեն ձեռքբերված հաջողությունների վրա։ And I will hope really that they will offer additional reasons to speak into the future for additional successes. Ուսում դրանք լրացուցիչ հիմքեր կտան ապագայում լրացուցիչ նոր հաջողությունների մասին խոսելու համար։ And that will add supplementary concrete deliverables as we already have in fields of
vocational and educational training in the field of the civil e-civil registry system, or I don't know, agricultural cooperatives. Եվ ուսում եմ լրացուցիչ կոնկրետ եւ շրջապատելի արդյունքներ կտան, որոնց մասին կարողանանք խոսել, ինչպես հիմա արդեն իսկ կարող ենք խոսել մասնագիտական կրթության եւ վերապատրաստման ոլորտում ձեռքբերումների մասին, քաղաքացիական կայացության ակտերի էլեկտրոնային ռեգիստրի համակարգի մասին կամ գյուղատնտեսական կոոպերատիվների կայացման ոլորտի մասին։ And also to build upon the capacity building with institutions on other projects and instruments like TAEX, Sigma and Twinnings. Ինչպես նաև TAEX-ի, Sigma-ի եւ Twinning-ային ծրագրերի միջոցով օգնել այլ կառույցներում եւ այլ ոլորտներում կարողությունների զարգացմանը։ I will stop here and I will be ready to answer the questions you might have. Սահմանափակվում եւ պատրաստակամություն կհայտնեմ պատասխանելու ձեր հնարավոր հարցերին։ Շնորհակալություն պարոն դեսպան, բավական ընդգրկուն նախաբանի համար եւ ծավալական։ Դուք նշեցիք, որ բրյուսելյան հանդիպումների ժամանակ քննարկվել է արտաքին առևտրի ոլորտում Հայաստանի ԵՄ հարաբերությունների հարցերը։ Ես կուզենայի Հայաստանի Եվրասիական տնտեսական միություն մուտք գործելու, որը ենթադրում է միասնական տնտեսական քաղաքականություն, միասնական մաքսային քաղաքականություն, շրջանակներում հասկանալ Եվրոպական միությունը ինչ է սպասում Հայաստանից այս ոլորտում արտաքին առևտրի, արդյոք որոշակի լիմիտներ կդրվեն հարաբերությունների հարցում, արդյոք որոշակի սահմանափակումներ կլինեն։ First and foremost, let me tell that, of course, as I know, this new agreement imposes a kind of transfer of competencies between Yerevan and this new commission to be established in the Eurasian Economic Union. Նախաբարձ թվեք ասել, որ որքան ես եմ տեղեկացված, այսօր համաձայնագրով նախատեսվում է որոշակի լիազորությունների փոխանցում Երևանից ԵՏՄ-ի շրջանակում ստեղծվելիք այդ նոր հանձնաժողովին։ There are areas that are to be added into the future, areas from trade-related areas that are to be added into the future and discussed within this Eurasian Economic Union as a system. Առևտրի հետ կապված ոլորտներ կան, որոնք ապագայում են ավելացվելու եւ քննարկվելու են այդ Եվրասիական տնտեսական միության համակարգի շրջանակներում։ But they still will remain in this exclusive decision-making competency of Yerevan. Այս միևնույն է, որոշակի կայացման բացառիկ իրավասությունը դրանց մի մասի պարագայում կմնա Երևանին։ So those will be exactly the areas that will remain with Yerevan in the decision-making process, that will be subject of the trade part or trade cooperation part of our future agreement. Իրենց այն մասերով, որոնք կմնան Երևանի բացառիկ իրավասության ներքո, կդիտարկվեն մեր առևտրի ոլորտում համագործակցության ապագա հնարավորությունները եւ ուղղությունները։ So by all means this will not go to contradict the commitments that Armenia assumed in this new integration scheme. Բնականաբար դա որակերպ չի հակադրվելու ինտեգրացիոն այս նոր համակարգի շրջանակում Հայաստանի կողմից ստանձնած կամ ստանձնվելիք հանձնառություններին։ And actually that was the reason out of which we wanted to pursue with this scoping exercise in field of trade and trade cooperation related sectors. Այս այդ պատճառով էլ մենք առևտրի ոլորտում համագործակցության շրջանակի երկուստեք ուսումնասիրություն քննարկումների գործընթացը ցանկացանք կազմակերպել։ Շնորհակալություն, պարոն դեսպան, երբ որ Հայաստանը ընտրեց Եվրասիական միության տնտեսական միություն մտնելու ուղին, շատ եվրոպական պաշտոնյաներ, այդ թվում նաև դեսպաններ, խոսում էին, ասում էին նրա մասին, որ 3.5 տարի բանակցություններից հետո միանգամից այսպես շուրջ գալ դեպի ԵՏՄ, որոշակի վստահության հետ կապված խնդիրներ է առաջացնում Հայաստանի եւ Եվրոպական միության միջև, եւ որ հիմա Հայաստանը պետք է համոզի Եվրոպական միությանը, որ ինքը վստահելի գործընկեր է, նորից համոզի։ Արդյոք վստահության դեֆիցիտ կա Հայաստանի եւ Եվրոպական միության միջև։ Նոր հարաբերությունների, նոր, այսպես ասած, framework-ի կառուցման Of course, the September 3rd decision, as you mentioned, took some stakeholders by surprise. Սեպտեմբերի 3-ի որոշումը, ինչպես դուք նշեցիք, որոշ շահագրգիռ անձանց համար շարունակընկալ էր։ And that was reflected, of course, also in, as you said, in kind of a level of the confidence. Level of the confidence. ինչպես դուք նշեցիք, նաև վստահության, դա արտասովորվեց նաև վստահության մակարդակի մեջ։ But one distinctive feature of the European Union is that it always respects the decisions and the choice of
its partners. Եվրոպական միությանը բնորոշող կարևոր հատկանիշներից մեկն այն է, որ Եվրամիությունը միշտ հարգում է իր գործընկերների որոշումները եւ ընտրությունները։ So from that perspective, this decision is fully taken into account by the European institutions and by the member states. Եվ այդ տեսանկյունից եվրոպական կառույցները եւ Եվրամիության անդամ պետությունները ամբողջովին հաշվի են առնում այս որոշումը։ And we proceed in trying to identify exactly what can we build in the new legal agreement based on what we negotiated before. So there is a kind of a continuum, a consistency with our bilateral approaches, both from the European Union side but also from the Armenian side. Մենք այս ուղղությամբ առաջ ենք շարժվում այնպես, որպեսզի փորձենք ապագայի իրավական համաձայնագրում որոշակի շարունակականություն ապահովել եւ արտացոլել այն, ինչ հնարավոր է նախկինում բանակցվածից, որպեսզի այդ շարունակականությունը ապահովի թե Եվրոպական միության կողմից, թե հայաստանյան կողմից։ I am confident and I do hope that the result of the scoping exercise will add more arguments for building a consensus, a strong consensus platform on negotiating the future bilateral agreement. Ուսում եմ եւ վստահ եմ, որ այս փոխադարձ ուսումնասիրություն քննարկումների արդյունքում լայն եւ հիմնավոր կոնսենսուս կձևավորվի երկկողմանի ապագա համաձայնագրում արտացոլվելիք ուղղությունների վերաբերյալ։ As a matter of fact, this is what we agreed in Vilnius during the Eastern Partnership Summit. Իմիջիալոց հենց դա էլ մենք համաձայնեցրել էինք, պայմանավորվել էինք Վիլնյուսում արևելյան գործընկերության գագաթնաժողովի ժամանակ։ Because as actually what we are doing now, it's not a matter of what, but it's a matter of how. Հիմա մենք աշխատում ենք ոչ թե ինչ, այլ ինչպես հարցի ուղղությամբ։ Ես մի կարճ հարց էլ կտամ եւ արդեն կվերցնենք հարցեր լրագրողներից մեր ներկա դուք սեպտեմբերի 3-ից հետո մի քանի անգամ դուք նշել եք որ Եվրոպական միությունը արդեն իսկ պետք է ավելի շատ ուշադրություն դարձնի հանրային սեկտորի հետ աշխատանքներին Հայաստանում պետք է ավելի շատ չգիտեմ համագործակցություն ընդլայնի ՀԿ-ների հետ քաղաքացիական հասարակության ինստիտուտների հետ ինչ է սա նշանակում եթե կարելի է մի քիչ ավելի մանրամասնել նոր պրոյեկտներ են լինելու չգիտեմ ինչ է սա նշանակում Yeah, well, the support that is provided to the NGOs and civil society organization that is provided by the European Union, of course, is mainly directed by the two instruments that we are using by the means of the calls for proposals. Հակներին եւ քաղաքացիական հասարակությանը ցուցաբերվող օժանդակությունը հիմնական երկու գործիքների միջոցով է տրամադրվում։ Մենք առաջարկների հրավերներ ենք հրապարակում։ They are very open, very transparent, and the NGOs they are aware about this scheme. But nevertheless, I will mention them as the European Instrument for Democracy and Human Rights and non-state actors and local authorities. Դրանք շատ բաց են եւ տապացիկ են եւ ՀԿ-ները դրանց մասին տեղյակ են, բայց միևնույն է դրանց մասին նշեմ։ Առաջինը կոչվում է ոչ պետական սուբյեկտների եւ տեղական ինքնակառավարման մարմինների ժողովրդավարության եւ մարդու իրավունքների եվրոպական գործիք։ And basically we will continue to focus this support in terms of use of the Neighborhood Civil Society Facility Fund. Մենք շարունակել ենք օժանդակությունը ուղղորդել արևանության քաղաքացիական հասարակության հիմնադրամի միջոցով but also as a comprehensive capacity building program for the civil society organizations. Այսինքն քաղաքացիական հասարակության կարողությունների զարգացման համապարփակ ծրագրի միջոցով We have calls planned for 2015 as well. 2015-ի համարել ենք նախատեսում նման հայտարարություններ հրապարակել, հրավերների առաջարկներ And main objective of this call will be to provide support for the civil society organizations to engage with the government in a dialogue on issues related to the reforms, development, and to monitor the policies in different areas on how these are delivered, the reforms. Հիմնականում քաղաքացիական հասարակությունները պետք է ներկայացնեն առաջարկներ, որոնք կվերաբերեն բարեփոխումների իրականացման այս ոլորտներում բարեփոխումների իրականացման մշտադիտարկմանը, մոնիտորինգին եւ իրենց կողմից բարեփոխումներին ցուցաբերվող օժանդակությանը։
This is not the only thing. We will continue to support the civil society organizations, the relevant one that they are sectorally involved in policy dialogue areas, to continue to participate in the steering committees and the board of the direct budget support operations, so as to bring their own views on how this assistance and cooperation is promoted in bilateral relations between Armenia and the European Union. Դա միակ բանը չէ, մենք նաև շարունակենք օժանդակել քաղաքացիական հասարակության կազմակերպություններին, որպեսզի իրենք ներգրաված մնան համագործակցության ծրագրերի համար իրականացվող համակարգող խորհրդի նիստերին եւ իրենց տեսակետները շարունակեն լսելի դարձնել Եվրամիություն Հայաստան աջակցության օրակարգի խնդիրների վերաբերյալ։ Շնորհակալություն պարոն դեսպան, մենք հարցեր ունենք լրագրողներից, խնդրում լրագրողներին ներկայանալ եւ ուղղել հարցեր։ Շնորհակալություն։ Ազատություն ռադիոկայան, շնորհակալություն։ Radio Liberty. Պարոն դեսպանին հետևել հարցն եմ ուզում ուղղել, վերջին օրերին Հայաստանում հանրային քննարկումներում մամուլում ակտիվորեն շրջանառվում է In Armenia, it's recently ներքին about բացառապես հարց է, բայց ես purely a կցանկանայի domestic matter, but I want to hear your մեկնաբանությունը ընդդիմադիր հայացքներ ունեցողների, ընդդիմադիր գործիչների նկատմամբ բռնությունների ծեծերի փաստերը, որոնք հանրային լայն արձագանք են ստացել, մասնավորապես շատ ընդդիմադիրներ պնդում են, որ սա մասնավորապես նաև իշխանության գուցե կազմակերպածն է, ինչևէ դուք հետևում եք այս գործընթացների եւ ունեք ինչ-որ մեկնաբանություն, շնորհակալություն։ any comments to make? We took note about these events that you are referring to. Մենք տեղյակ ենք ձեր նշած իրադարձությունների մասին, լիգիտություն ընդունեցինք։ We have been contacted by different actors and stakeholders to that. For the moment, I would like to avoid myself to express on this issue. Շարքեր անձինք այդ հարցերով մեզ հետ կապել են, ներկայումս այս պահին ցանկանայի խուսափել այդ հարցով արտահայտվելուց։ Because we will issue very soon, together with the European Union colleagues, a statement on that case. Շատ շուտով Եվրոպական միության մեր գործընկերների հետ միասին հայտարարություն կհրապարակենք այդ դեպքի վերաբերյալ։ It will come very soon, so I will kindly ask you to follow that. Շատ շուտով կհրապարակվի, խնդրեի, որպեսզի հետևեք։ Շնորհակալություն խնդրեմ։ We will disseminate it. Մենք նաև We will կտարածենք այդ disseminate it հայտարարությունը։ also. Առաջին ելիքես երկու հարց ունեմ միավորեմ մեկի մեջ, ուրեմն առաջին նախ կուզենայի հասկանալ ձեր գերնպատակը Եվրամիության ամենալավագույն սցենարը որն է, որը դուք պատկերացնում եք երբևէ Հայաստանի հետ հարաբերություններում, եւ երկրորդ կամ գուցե նույնն է արևելյան գործընկերության արդյունավետության մասին խոսելիս, երբ որ մենք փորձում ենք գնահատենք, ո՞նց եք դուք պատկերացնում այդ ծրագիրը, որտեղ ընդգրկված է նաեւ ասենք մեր Ադրբեջանը, ես չեմ ուզում վկայակոչեմ բոլոր այն բանաձևերը, որոնք ընդունվել են հենց բոլոր եվրոպական կառույցների, հենց թեկուզ ինստիտուտների կողմից։ Partnership because our neighboring Azerbaijan is also a part of it, in view of all the resolutions adopted about Azerbaijan by the different European organizations. Without going into them, is referring to the criticism of the situation there. Yeah. The best case scenario, I think, would be the realistic scenario for the future bilateral relations. As I mentioned, Լավագույն տարբերակը կարծում եմ փոխադարձ հարաբերությունների ապագայի համար կլինի ամենաիրատեսական սցենարը։ because, as I mentioned, we are now in the phase that we are trying to scope the objectives of our legal framework into the future. Չնայած մենք հիմա այն փուլում ենք, որ փորձում ենք քննարկել, տեսնել, բարձր հասկանալ համագործակցության ապագա իրավական շրջանակը։ This purpose of the scoping is to know what we put in the agreement and what will have to focus our negotiations into the future. But this is not the end of the agreement. It's just the end of the preparatory phase to start negotiating an agreement. Հասկանալ թե ինչ կուզենային արտացոլել համաձայնագրի մեջ եւ ինչ ուղղություններով կշարունակեին քննարկել։ Դա իհարկե համաձայնագրի ավարտը չէ, սա միայն սկիզբն է համաձայնագրի վերաբերյալ տարվող բանակցությունների։ As I said, we do expect that the Cooperation Council in January will be a new benchmark on that road. Ինչպես ասացի, կարծում եմ, որ այս ճանապարհին նոր կարևոր հանգրվան կլինի հունվարին անցկացվելիք համագործակցության խորհրդի նիստը։ But I think that we all should have proper expectations, that the expectations should be properly managed so as to make sure that this preparation is as substantive as possible and will have the highest chances to lead to a success. Բայց հուսով եմ, որ բոլորս կունենանք իրատեսական ակնկալիքներ եւ պատշաճ ընկալում, որպեսզի այս նախապատրաստական աշխատանքը լինի հնարավորինս իրականությանը մոտ եւ հանգեցնի հնարավորինս հաջողության։ We also have to keep in mind the calendar until Riga summit.
Պետք է նաև չմոռանանք Ռիգայի գագաթնաժողովին նախորդող իրադարձությունների օրացույցը, but also to keep in mind the fact that it's not an internal preparation here in Armenia, it's also an internal preparation in the European institutions and the European Union member states as well, that they will have to issue the mandate for the new negotiations. Չմոռանանք, որ սրա համար նախապատրաստական աշխատանք տարվում է ոչ միայն այստեղ Հայաստանի ներսում, այլ նաև Եվրամիության ներսում եւ Եվրոպական միության անդամ պետությունների ներսում, որոնք իրենց հերթին պետք է դեռ մանդատ տան նոր բանակցությունների իրականացման համար։ The better this scoping is organized and prepared, the sooner we can start negotiations and hope that we will finish them. Ինչքան ավելի լավ պատրաստված ուսումնասիրված լինի դաշտը, շրջանակը եւ տան հստակ մանդատ, այնքան ավելի շուտ եւ արագորեն հույս կունենանք սկսել եւ ավարտել բանակցությունները։ On the Eastern Partnership effectiveness, of course, there were a lot of discussions, opinions by different stakeholders, think tanks, even governments. Արևելյան գործընկերության հասունավետության վերաբերյալ բազմաթիվ քննարկումներ եղել են տարբեր շահագրգիռ անձանց, գիտավերլուծական կենտրոնների, անգամ կառավարությունների շուրթերից տարբեր բաներ հնչեցվել են։ I know that some of them really started to sing the final song of this cooperation scheme. Ես գիտեմ, որ ոմանք սկսել էին նաև այս համագործակցության մեխանիզմի կարապի երգը երգել։ But I would like to reassure that this is not the end, it's rather a new beginning. Բայց անգամ ես հավաստիացեմ, որ սա ավարտը չէ, սա ավելի շատ նոր մեկնարկ է։ Because we really capitalized an important volume of experience and expertise jointly with all 6 member states, beneficiary states of the Eastern Partnership. Որովհետև արևելյան գործընկերությունից օգտվող բոլոր 6 պետությունների հետ միասին մենք բավական հարուստ գիտելիքներ եւ մասնագիտական փորձ ենք կուտակել։ I think we come, since the launch of the Eastern Partnership until now, in better knowing each other and what are the priorities. Արևելյան գործընկերության մեկնարկից այսօր մենք ավելի լավ ենք հասկացել միմյանց նախընտրությունները, առաջնայինությունները։ And by implementing the so-called differentiation process or the criteria, and also supporting this more for more principle into the future, we can really adapt in answering the cooperation and assistance requests for each and every beneficiary state of Eastern Partnership based on their own local realities. Ավելի շատ կիրառելով այս տարբերակված մոտեցումը եւ ավելի դիմաց սկզբունքի չափանիշը, մենք կարող ենք ավելի շատ ուղղորդել մեր աշխատանքը առանձին մասնակից պետությունների իրավիճակին եւ նրանց առաջնայինությունները հաշվի առնելով։ I am quite convinced that incentive-based approach as this manifestation of the differentiation process will continue into the future. Ես համոզված եմ, որ ապագայում էլ այս խրախուսական մոտեցումը տարբերակման մեջ կպահպանվի, both in the bilateral platform of the Eastern Partnership, but also in the multilateral part of it. Արևելյան գործընկերության եւ երկկողմ հարթակում եւ բազմակողմ հարթակում։ And then that Riga summit will launch, I would say, a new stage in concretely implementing this in terms of political dialogue, but also sectoral cooperation. Եվ որ Ռիգայի գագաթնաժողովը նոր փուլ կբացի սրա կոնկրետ իրագործման համար, թե քաղաքական երկխոսության, թե գործնական կատարման տեսանկյունից։ Whatever is the level of ambition of each and every beneficiary state, this will be the readiness of the European Union to continue the engagement. Եվրոպական միությունը պատրաստ կլինի հարաբերությունները շարունակել այնքանով, որքան հավակնություններ կդրսևորի մասնակից պետություններից, շահառու պետություններից յուրաքանչյուրը։ Շնորհակալություն պարոն դեսպան, ինձ մոտ տպավորություն ստացվեց, որ դուք խոսում եք այդ 6 երկրներից 5-ի մասին, բայց ոչ այն մեկի մասին, որի մասին ես հարցրեցի։ Ընդհանրապես Եվրամիության արևելյան գործընկերությունը որևէ հաջողություն ունի, ինչ է նշանակում հարաբերությունները Ադրբեջանի հետ։ Այդ կարգի երկրի հետ դուք ո՞նց եք կառուցում հարաբերությունները, սրա մասին է հարցը։ Well, I will be very open to you. I spoke not about 5 countries, I spoke about the all 6 which are beneficiary states of the Eastern Partnership. Բացի այդ կարտահայտվեմ, խոսեմ ձեզ հետ, ես 5 պետությունների մասին չի խոսում, բոլոր 6-ի մասին եմ խոսում։ And I said that the specific approach will be oriented to any specific country.
Երբ ասում եի, որ առանձնահատուկ մոտեցում կլինի յուրաքանչյուր պետության նկատմամբ։ You here in Armenia, you might ask about us about Azerbaijan. It's quite understandable. Հասկանում եմ, որ Հայաստանում դուք մեզ կարող եք հարցեր տալ Ադրբեջանի վերաբերյալ։ I'm quite sure that my colleague in Baku is asked about Armenia, Վստահ եմ Բաքվում իմ գործընկերոջը հարցը տալիս են Հայաստանի վերաբերյալ։ and so forth. I can continue this with all 6 member states. But the most important thing is really to come to realize that this is a cooperation framework whereby each country will be treated based on its own merits and based on its own commitments to engage with the European Union. Բայց ամենակարևորը սա համագործակցության շրջանակ է, որում յուրաքանչյուր պետության նկատմամբ վերաբերմունքը պայմանավորվում է այդ պետության արժանինքներով եւ Եվրոպական միության հետ աշխատելու տվյալ պետության արտահայտած ցանկությամբ։ Պարոն դեսպան, շնորհակալություն, որովհետև դուք պատասխանեցիք նաև իմ հաջորդ հարցին, որը վերաբերելու է Ռիգայի գագաթնաժողովին։ Ամեն դեպքում Ռիգայի գագաթնաժողովի հետ կապված ես ուղղակի շատ կարճ հարց եւ կոնկրետ հարց եմ ուզում ուղղել։ Ռիգայի գագաթնաժողովում շատ է նշվում, որ պետք է լինի ինդիվիդուալ մոտեցում, ուրեմն պարտներ պետությունների նկատմամբ։ Ինչ է դա նշանակում ինդիվիդուալ մոտեցումը պարտներ պետությունների նկատմամբ։ Yes, I mean this is not a new principle. It to a certain extent started to be even before the Eastern Partnership Summit in Vilnius promoted in the approach to each and every beneficiary state of the Eastern Partnership. Դա նոր մոտեցում չէ, դա ավելի երկար ժամանակ գոյություն ունեցած սկզբունք է, նույնիսկ Վիլնյուսյան գագաթնաժողովից առաջ էլ դեռևս կար արևելյան գործընկերության մեջ մտնող առանձին պետությունների նկատմամբ տարբերակված առանձնահատուկ վերաբերմունքի սկզբունքը։ And this individual approach started to be quite really obvious and manifested particularly in the implementation of the Vilnius summit decisions. Անհատականացված մոտեցումը սակայն ավելի ակնհայտ եւ ավելի տեսանելի դարձավ Վիլնյուսյան գագաթնաժողովում կայացված որոշումների իրագործման ընթացքում։ How the approach between the European Union on one side and each and every beneficiary state will be reflected in terms of, as I said, sectoral cooperation, policy dialogue and assistance, it's still a matter of negotiation and review to see what has been achieved in what has been done already since Vilnius and what shall be put into future ways of development to be adopted as a package of declaration in Riga. Առանձին պետությունների հետ քաղաքականության երկխոսության եւ ոլորտային տարբերակումների արտացոլումը դեռևս բանակցվում է եւ ապագայում է միայն հասկանալի եւ տեսանելի դառնալու հաշվի առնելով թե ինչ է տեղի ունեցել Վիլնյուսյան գագաթնաժողովից ի վեր եւ ինչ նախապատրաստական աշխատանքներ կընթանան առանձին պետությունների հետ մինչեւ Ռիգա։ Consultations with each and every member state started. Առանձին անդամ պետությունների հետ քննարկումներն արդեն սկսվել են։ I was already telling what we are doing with Armenia in terms of dialogue and scoping exercise and review of our commitments since Vilnius summit. Ես ներկայացրեցի թե ինչ ենք մենք անում Հայաստանի հետ, մասնավորապես այդ համատեղ քննարկում ուսումնասիրությունները Վիլնյուսյան գագաթնաժողովից ի վեր նոր շրջանակի որոշման համար։ And sometimes into the future it will become much more clear what could be the concrete deliverables of the Riga summit because they are still now under discussion between the partners. Ապագայում ավելի պարզ կդառնա թե կոնկրետ ինչ արդյունքներ ակնկալել Ռիգայի գագաթնաժողովից, քանի որ դրանք դեռևս քննարկվում են գործընկերների հետ։ One thing is certain, the European Union commitments to all the countries and to Armenia particularly is already being certified, and I mentioned about the single support framework memorandum that was signed already in November. Իվան մեն հաստատ է Եվրամիությունը պատրաստական է աշխատելու պետությունների հետ, մասնավորապես Հայաստանի հետ, եւ նշեցի այս կապակցությամբ, որ նոյեմբերին արդեն ստորագրվել է օժանդակության միասնական հայեցակարգի փաստաթուղթը։ Պարոն դեսպան, Հայաստանը եւ Եվրամիությունը վիզայի ազատականացման գործընթաց են սկսել եւ ինչ որ հանգրվանի հասել են։ Ես կուզենայի հասկանալ այդ ճանապարհային քարտեզը վիզայի ուրեմն ազատականացման արդյոք իր մեջ ընդգրկում է քննարկումների ընթացքում այնպիսի խնդիրներ, որոնք որ կարևոր է համարում պատվիրակությունը, դա ընտրությունները, գենդերային հասարակություն, հավասարություն, երեխաների պաշտպանություն, խոշտանգումների կանխարգելում եւ ինչքանով է այս առումով ճանապարհային քարտեզը վիզայի ազատականացման ճկուն։ First and foremost, let me make a point of clarification here. Նախ կտրեք մեկ բան բարձրաբանել։
We are not in the stage of speaking about the visa liberalization now. Մենք ներկայումս վիզաների ազատականացման մասին քննարկումներ չունենք։ What we have as a legal obligation for the moment is the visa package, meaning the visa facilitation and readmission agreement. Ներկայիս իրավական պատերով նախատեսված է վիզաների դյուրացում եւ հետընդունման համաձայնագրեր։ When we, together with the Armenian authorities, will reach to a stage whereby we see that the mobility part of the package is achieved and managed in a safely and securely managed environment, and that will include also the areas that you mentioned. If I գործընկերները հասնենք այն իրավիճակին, որում մենք տեսնենք, որ պատերով նախատեսված մարդկանց շարժունակության բաղադրիչը ապահով եւ անվտանգ ու արդյունավետորեն կառավարվում են, որում դա կներառի նաեւ ձեր նշած ուղղությունները, we will be ready to engage in a dialogue that will shape out the future start of the possible roadmap regarding the beginning of a dialogue that would lead to the visa liberalization. Հաջողակ միայն պատրաստ կլինենք մեկնարկել նոր երկխոսություն, որը ճանապարհային քարտեզի տեսք կստանա, որը կարող է տանել վիզաների հնարավոր ազատականացմանը։ And we are aware and took positive note about the high level of interest of the Armenian authorities to continue, to start first and to continue this dialogue. Իգիտություն ենք ընդունել եւ դրական են գնահատում հայաստանյան իշխանությունների հայտնած բարձր պատրաստակամությունը սկսելու եւ շարունակելու այս երկխոսությունը։ And as I said, as soon as we'll have a proper track record of the implementation of the existing package, based upon consultations with the headquarters, we will be ready to move to the next phase. Եվ գործունեության փաթեթի կատարողականի պատշաճ շրջանառություններ մենք տեսնենք, ապա քննարկելով զարգացումները բրյուսելյան գլխավոր գրասենյակի հետ մենք պատրաստ կլինենք անցնել հաջորդ փուլին։ Պարոն դեսպան, հարցը վերաբերող արտաքին քաղաքականությանը վերջերս Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հայտարարեց, որ հնարավոր է Եվրասիական տնտեսական միության երկրները միանան Ռուսաստանի հակասանկցիաներին, այսպես ասած, արևմուտքի դեմ կիրառված եւ միության երկրների դեմ կիրառված։ Ես կուզենայի ձեր արձագանքը լսել, որպես ԵՄ պատվիրակության ղեկավար դեսպան, ինչպիսին կլինի ռեակցիան Եվրոպական միության, եթե անկած ասենք Հայաստանը միանա Ռուսաստանի կողմից կիրառված հակասանկցիաներին որպես ԵՏՄ անդամ պետություն։ Well, I will avoid to venture in speculations at this stage. Այսպես խուսափեի ինչ-որ ենթադրական գնահատականներ տալուց, ենթադրությունների մեջ խորամուխ լինելուց։ For us, it's quite clear, and we stated several times that the restrictive measures that we are imposing are not having a permanent character. Մենք բավական պարզ է եւ քանիցս մենք հիշեցակել ենք, որ մեր կողմից կիրառվող համապատասխան միջոցները մշտական բնություն ունեն։ And as soon as the conditions that led to the imposing of these restrictive measures are eliminated, the restrictive measures will be over. Events այդ սահմանափակող միջոցառումներին հանգեցրած պայմանները կվերանան նաև այդ սահմանափակող միջոցառումները։ European Union did not impose the restrictions on Armenia. Եվրոպական միությունը Հայաստանի նկատմամբ սահմանափակումներ չի կիրառել։ People know what they have to do. Մարդիկ գիտեն ինչ պետք է անեն։ And I hope that at the end of the day wisdom will prevail and this will be more or less eliminated. The sooner the better. Ասում վերջի վերջո հաղթանակի իմաստնությունը եւ այդ ամենը կվերանա, ինչքան շուտ այնքան ավելի լավ։ I will not comment on any other high level official statements. It's not my job nor my duty. Այլ բարձրաստիճան պաշտոնյաների հայտարարությունները չեն մեկնաբանի, նման գործառույթ կամ պարտականություն ես չունեմ։ But the European Union is interested in the implementation of full and goodwill implementation of the international law and principles and norms. Շահագրգռված է միջազգային իրավունքի սկզբունքների եւ նորմերի լիակատար եւ լիարժեք իրագործմամբ եւ պահպանմամբ։ Եղավ, շնորհակալ եմ եւ վերջին հարցը վերաբերում է Ղարաբաղյան հակամարտությանը։ Խնդիրը անում է, որ
Այս տարի մենք տեսանք մի քանի սրացումներ Ղարաբաղյան ճակատում, որտեղ հասնում էր անգամ ըստ մասնագետների կարծիքների հասնում էր անգամ լոկալ պատերազմին, բայց հարցը դրան չի վերաբերում։ Հարցը վերաբերում է նրան, որ Ղարաբաղը ոչ միայն տարածք է, Ղարաբաղը նաև բնակչություն է, որտեղ ապրում են մարդիկ, որոնք իրականացնում են ընտրություններ, որոնք ձևավորում են իշխանություն, ունեն քաղաքացիական հասարակության ինչ-որ բաղկացուցիչներ, հայկակառույցներ եւ այլ եւ այլ։ Արդյոք չեք կարծում, որ ժամանակն է Եվրոպական միությունը կապեր հաստատի Ղարաբաղի գոնե հասարակական կազմակերպությունների հետ, փորձի աշխատել ավելի լայն ՀԿ սեկտորի հետ, որ այցելություններ իրականացնի եւ այլ ավելի ինտեգրի նրանց, չեմ, եվրոպական ծրագրերի մեջ, Եվրամիության ծրագրերի մեջ։ First and foremost, let me underline here that the European Union always supported and supports the peaceful and sustainable settlement of the conflict based on the existing format of negotiation. Թույլ տվեք նախնգծել, որ Եվրոպական միությունը միշտ սատարել եւ այլ սատարում է բանակցությունների հակամարտության լուծման գոյություն ունեցող բանակցային ձևաչափի հիման վրա հակամարտության խաղաղ եւ տևական կարգավորման տարբերակին and that the European Union institutions that has the competency to pronounce itself on that area, namely the European Union Special Representatives for the conflict in Georgia and Southern Caucasus, is in permanent contact with the local stakeholders, with the co-chairs. Այս ասում դիրքորոշում հայտնելու լիազորված մարմինը Եվրոպական միությունում, Եվրոպական միության, Վրաստանում հակամարտության եւ Հարավային Կովկասում հակամարտությունների գծով հատուկ ներկայացուցիչն է, նա տեղի շահագրգիռ անձանց եւ համանախագահների հետ կոնտակտների մեջ է in order to provide its support in building a positive an atmosphere that will be conducive to the sustainable peaceful settlement of the conflict based on the negotiating format. Շահաջակցի դրական մթնոլորտի ձևավորմանը, որը բարենպաստ ազդեցություն կունենա բանակցությունների գոյություն ունեցող ձևաչափի հիման վրա խաղաղ բանակցությունների ընթացքի վրա. In terms of the assistance, let me recall you that European Union already financed through its instrument for stability a number of projects that are involving representatives of the civil society from Armenia, from Azerbaijan, but also from Nagorno-Karabakh in the dialogue among the representative of the civil society. Դուք հիշեցնեք ձեզ, որ աջակցություն արդեն իսկ եղել է Եվրոպական միությունը կայունության գործիքի միջոցով ֆինանսավորել է Հայաստանի, Ադրբեջանի եւ Լեռնային Ղարաբաղի քաղաքացիական հասարակությունների ներկայացուցիչների մասնակցությամբ իրականացված երկխոսության որոշ ծրագրերի And that project, its second phase, is presently under implementation. Ներկայացման ընթացքի մեջ է այդ ծրագրի երկրորդ փուլը. Շնորհակալ եմ, պարոն դեսպան, ընդգրկուն ձեր ասուլիսի նախաբանի եւ հարցերին պատասխանելու պատրաստականության համար ես ուղղակի հիշեցնեմ, որ հանրային լրագրության ակումբի մեդիա կենտրոն ծրագրի եւ պատերազմի խաղաղության լուսաբանման ինստիտուտի հայաստանյան գրասենյակի համատեղ նախաձեռնությամբ տեղի ունեցավ Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Տրայան Հրիսթեայի մասնակցությամբ մամուլի ասուլիս եւ մենք քննարկեցինք Հայաստան Եվրամիություն հարաբերությունների ներկայացուցիչ եւ ապագա հեռանկարները։ Շնորհակալություն, պարոն դեսպան, մեր ուրեմն հրավերը ընդունելու եւ մասնակցելու համար եւ ես խնդրում եմ, եթե ինչ որ բան ունեք դուք ավելացնելու, կարող եք ավելացնել եւ ամփոփել մեր մամուլի ասուլիսը։ Thank you very much for this opportunity. I would like to take this opportunity again, really, to pass a good message for Happy Christmas and Merry Christmas and Happy New Year to all your readers. Շնորհակալություն այս հրավերի համար եւ այս հնարավորությունը ձեռելու համար, ուզում առիթ օգտագործել եւ շնորհավորել ձեզ հետևող բոլոր անձանց, շնորհավորել Սուրբ Ծննդյան տոների եւ Ամանորի կապակցությամբ. And let us hope that 2015 will be a better year than 2014. Եվ հույս հայտնել, որ 2015-ը 2014-ից ավելի լավ տարի կլինի. Thank you very much. Շնորհակալություն.